Պարոն Սարգսյան, կներկայացնեք ինչ փուլում են այս պահին երեխայի որոնողական աշխատանքները, կա որևէ նորություն կամ որևէ ազդակ, որ կարող է բերել նրան գտնելու հետքին։ Որևէ նորություն չկա, այս պահին շարունակում են որոնողական աշխատանքները նույն տեմպով, ոչ մի վայրկյան տեմպը չի թուլանում, բայց որևէ այլ բան չեմ կարող ասել, որովհետև որևէ այլ բան չեն հաղորդում։ Պարոն Սարգսյան, երեկ մեր գործընկերներից մեկի հետ զրույցում հորաքույրը երեխայի նշել էր, որ իր մյուս եղբայրը, որը խոսելու հետ խնդիրներ ունի, լոգոպեդի մոտ այցելության ժամանակ անընդհատ կոկորդին է ձեռքը տարել։ Այդ մասով ինչ տեղեկություն կա կամ ինչ վարկած է շրջանառվում։ Ճիշտ ասած, այդ կոկորդի հետ կապված երևի թե օրինակ մեր կողմից ենթադրությունն եղել է այն, որ ինքը չի կարողանում խոսալ, հասկացրել է, որ չի կարողանում բացատրի իրենց հարցերին, չի կարողանում ամբողջությամբ պատասխանել, դա է եղել, ոչ թե այլ ինչ որ բան է քննարկվել կոկորդը ցույց տալու հետ կապված։ Հիմնական վարկածներ կան, պարոն Սարգսյան, որոնք տալիս են իրավապահները կամ մասնագետները կամ ինչ-որ քրեական գործ կա, տեղյակ եք, ինչ հիմնական վարկածներ են ուսումնասիրվում։ Իհարկե քրեական գործ կա հարուցված, բայց տարբեր վարկածներ, այսինքն չբացառելով ոչ մի վարկած ու այդպիսի ու այդ ուղղությամբ որոնողական աշխատանքներ, այսինքն չբացառելով ոչ մի վարկած։ Բայց մեկի վրա գոնե կենտրոնացված ոչ այդպիսի առավել շատ որի վրա եկեն առևանգում, սպանություն, մոլորվելու վարկած, բայց նորից եմ կրկնում չբացառելով ոչ մի վարկած այդպիսի որոնողական աշխատանքներ է իրականացվում, այսինքն բոլոր վարկածները քննարկվում են, բոլոր վարկածներով ուսումնասիրություն է իրականացվում։ Կատեգորիկ ոչ մի հետք չկա, պարոն Սարգսյան։ Ոչ որևէ հետք չկա։ Պարոն Սարգսյան, նաև երևաց տեսանկարահանումներից եւ այլն, որ ընտանիքը բավականին սոցիալապես անապահով վիճակում է գտնվում, իրենք ասում են, որ համայնքապետարանը ինչ որ աջակցություններ եղել է ամեն դեպքում, այս փուլում մարզպետարանը ինչ որ քննարկում կա, այս փուլում արդեն աջակցել, ինչ որ աջակցություններ ցուցաբերել, ինչ որ ծրագրեր ու ներառել, այս հարցը կա ձեր ուշադրության կենտրոնում։ Այո, մենք առաջիկայում իրենց որոշակի ֆինանսական օգնություն ցուցաբերենք, մինչև այս պահը մարզպետարան իրանք չեն դիմել, որևէ աջակցություն մեր կողմից չեն ստացել, բայց համայնքապետարանի կողմից աջակցություն ստացել են։ Լուրեր էին շրջանառվում, որ մարզպետը ասել է, որ մարզպետարանը աջակցությունը ցուցաբերել, բայց դա իրականություն չի, ես այդպես չեմ ասել եմ, որ տեղյակ եմ, որ համայնքապետարանը աջակցություն ցուցաբերել է, բայց մարզպետի աշխատակազմը թե աջակցություն ցուցաբերել է, թե ոչ, այդ պահին չեմ ունեցել տվյալներ, հետագայում ուսումնասիրել ենք, որ մեր կողմից որևէ աջակցություն չի տրվել այդ ընտանիքին, հաշվի առնելով, որ իրենք որևէ դիմումով, այո, մեզ չեն դիմել։ Իսկ ինչ կներեք ֆինանսական աջակցություն ինչի համար, գումարի տեսքով գումար եք տալու իրենց։ Մենք կարող ենք նաև, այո, գումար տրամադրել, որոշակի գումար տրամադրել վառելիքի ձեռքբերման, տնային պայմանների կամ հագուստի ձեռքբերման նմանատիպ աջակցություն ենք։ Բայց դա ինչ-որ կլուծի ինչ-որ կարճաժամկետ հարց, իսկ ավելի երկարաժամկետ, ավելի հիմնարար, որ այդ վիճակից դուրս գան։ Նմանատիպ ծրագրերը արդեն ոչ մարզպետի աշխատակազմը չի իրականացնում, այլ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը։ Տեղեկություն ունեք, իրենք զբաղվում են կամ գուցե դուք տեղեկացնեք։ Մենք արդեն իրենց հետ կապի մեջ ենք, առաջիկայում կհասկանանք, թե ինչպիսի աջակցություն կարող ենք տրամադրել այդ ընտանիքին։ Այսինքն արդեն սոցիալական հարցերի նախարարությունը։ Իրենք այսպես թե այնպես հաշվառված են։ Իրենց սոցիալական աջակցություն տրամադրվում է։ Իրենց ընտանիքից, եթե ճիշտ եմ հիշում, երկուսը մեկը ստանում է թոշակ, մոտավորապես թիվը կարող է ճիշտ չասեմ, մոտավորապես 60,000 դրամի մասով, երեխայի հետ կապված ստանում են 50,000 դրամ, մինչև 6 տարեկան հաշվի առնելով, որ բազմազավակ ընտանիք է, մինչև 6 տարեկան ամսական 50,000 դրամ, մյուս կամ հորեղբայրը կամ մյուս երեխան, որը որ հաշվառված է,
նայել է 60,000 դրամ ստանում, այսինքն այնպես չի, որ ընտանիքը ընդհանրապես չի կարողանում իր կարիքները հոգալ, բայց առաջիկայում կփորձենք ինչ որ մի ծրագրում ներառել ավելի մեծ աջակցություն ցուցաբերել։ Իսկ ընդհանուր իրավիճակը գյուղում ինչպիսին է, քանի որ առաջին օրը, երբ լուրը տարածվել էր երեխայի անհետացման, ծնողները նաև վախեցել էին մյուս երեխաներին տանել մանկապարտեզ։ Իրականում այդպիսի բան չի եղել, որ ծնողները վախեցել են։ Ես միգուցե որևէ մեկը այդպես ներկայացրել է, բայց ես հենց առաջի օրվանից, հենց առաջի ժամերից այնտեղ եմ եղել, ես նման բան չեմ նկատել, որևէ այդպիսի անհանգստություն գոնե մեզ չեմ փոխանցել։ Երեխայի հայրը եւ մայրը նաեւ պարբերաբար հարցաքննվում են, հրավիրվում են նաեւ ոստիկանության բաժանմունք, իրենց ցուցմունքներից որևէ բան կարող է, որը հրապարակային է, իհարկե չի վնասի։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, հաշվի առնելով, որ իրավապահ մարմիններն են այդ գործառույթը կազմակերպում, իրենք կարող են պատասխանել այդ հարցերին։ Պարոն Սարգսյան, այս թեմայից դուրս 1-2 հարց, վերջին օրերին մամուլում տեղեկություններ էին տարածվում, որ մարզպետների շրջանում մասնավորապես փոփոխություններ են հնարավոր, որ լինի եւ թիրախում դուք եք եւ Արարատի մարզպետի անուններ շրջանառվում, ինչով է պայմանավորված սա։ Չեմ կարող ասել, անկեղծ չեմ կարող ասել, նման հարց չի քննարկվել, օրակարգում չկա նման հարց։ Ամեն դեպքում գոնե ես նման բանից տեղյակ չեմ։ Պարոն Սարգսյան, դուք կիրակի օրը մասնակցելու եք Հովանավանքի պատարագին հերթական։ Այո։ Մարզից մարդ տանելու եք, ինչպես եւ օրինակ Երևանի ընտրություններին մարդիկ կային, ովքեր գրել էին 25-ից 30 հոգի իմ կողմից, հիմա էլ օրինակ Հովանավանքին պատարագի մասնակցելու։ Ինձ թվում է այդ այնպիսի հարցա, որ չես կարող որևէ մեկին ասել եկեք գնանք պատարագի մասնակցենք, դա իրանց ցանկությունը պետք է լինի, որ իրենք կուզենան մասնակցեն։ Իսկ դուք եք տեղակայում հասնում Արագածոտնի մարզկան։ Անկեղծ ուզում եմ մասնակցեմ, զուտ ուզում եմ մասնակցեմ այդ պատարագին։ Առաջի անգամը չեմ մասնակցել, երկրորդին ուզում եմ մասնակցել։